Էջմիածնում Փաշինյանը կպարտվի։ Կարծում եմ, այո։ Ով կհաղթի 2026-ի ընտրություններում։ Մենք։ Ինչ ասել է մենք։ Ընդդիմությունը եւ մասնավորապես մենք։ Ինչ ազգանուն կունենա 2026-ի ընտրություններից հետո ընդդիմադիր ուժերի հնարավոր կոալիցիոն կառավարության վարչապետը՝ Կարապետյան թե Քոչարյան։ Միգուցե այլ ազգանուն։ Ամեն ինչ հնարավոր է։ Հումանիտար կամուրջ Փաշինյանի համար պետք է, թե պետք չի, այսինքն ձեզ համար ո՞րն է կարևոր՝ անցնցում ինչ որ շրջան Նիկոլ Փաշինյանից հետո, թե ամեն դեպքում արդարություն եւ Նիկոլ Փաշինյանը պետք է կանգնի դատարանում։ Ես կարծում եմ, որ Հայաստանին պետք են մեծ հաջողություններ, իսկ Նիկոլենց պետք են մեծ ցնցումներ։ Ես ցնցումների կողմնակից չեմ։ Այսինքն պատրաստ եք հումանիտար կամուրջ տրամադրել։ Այո, որովհետև ես ավելի շատ եւ ընդհանրապես մեր թիմը ավելի շատ սիրում ենք Հայաստանը, քան ատում ենք Նիկոլին։